Մենք դատախազության առաջ էս ակցիան կոնկրետ ուղղված էտատելության, մեկ էլ երկրորդ հարցը կոռուպցիոն թալանչի խոսքի այդ հասկացողությունը հանրության մեջ սերմացնող այդ հարցերի շուրջ են կայնված։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, կա երկու ուղղության աշխատանքներ, որը իրականացվում է պետական մակարդակով, որը իրականացվում է հանրության մեջ։ Բոլոր հանրության մեջ, տարբեր երկրներում, տարբեր ղեկավարների կողմից ինչ հարց ավելի շատ գեներացվում է, հանրության մեջ էլ ժողովրդի կողմից դա սերմացնվում է։ Այն ներկայացուցիչների կողմից, որը ուղերձված կամ էլ էս մեկ է մյուսը։ Եռաբլուրում չկա արցախցի եւ հայաստանցի, կա հայ ազգ։ Բոլոր տեղերը մարտադաշտում չի եղել հայաստանցի եւ արցախցի, եղել է հայ ազգ։ Ու մնացած բոլոր հարցերի շուրջ, մնացած բոլոր կարևոր ազգ հասկացողության մեջ այն մարդիկ, որ մտցնում են տարանջատումը, դրանք նույնատիպ թշնամի վտանգավոր մարդիկ են մեր ազգի համար։ Դատախազությունը, պարտականությունը, իրաց աշխատանքները առաջի հերթին պիտի ուղղված լինի հանրության մեջ սերմացնող այդ մարդկանց ներգրավելու պատասխանատվության։ Եթե չեն անում, պահանջում ենք ղեկավարությանը դուրս գա ստեղ հանրության մեջ ներկայացնի հիմնավորած բոլոր այդ պատասխանները։ Ի՞նչ ա ձեզ խանգարում, ի՞նչ ա ձեզ, բոլոր բաները ձեր ձեռքին ա, օրենքներն ա ձեր ձեռքին, բոլոր հնարավորություններն ա ձեր ձեռքին։ Ուրեմն այդ ատելության հետ կախված, նորից եմ ասում, կա ինչ-որ բան, ուղղություն կոնկրետ այդ աշխատանքները իրականացնելու համար, որ պառակտում մտցնելու, պառակտում մտցնելով մենք եկել ենք, հասել էս իրավիճակին, պառակտում մտցնելով մեզ այսօր փորձում են մեր ժողովրդի մեջ իրար նկատմամբ հանեն, իրաց մեղքերը գցեն մեր վրա, որ մենք ժողովրդով իրար մեջ հարցերը պարզենք։ Չի լինելու, չի ստացվելու։ Արցախցիներն ա, գյումրեցիներն ա, Սյունիքի ժողովուրդն են, մենք մի ազգ ենք, ու ես գիտեմ, որ մեծամասնությունը, այդ գիտակցությունը, առողջ տրամաբանությունը բոլորի մեջ կա։ Բայց մենք ինքներս թույլ չպիտի տանք որպես հանրության մեջ ժողովուրդ, որ դա իրականանա, դա խայտառակ բան ա։ Դրսի նայող ուրիշ երկրների ժողովուրդը նայում է մեջին ինչ ա կատարվում։ Ոնց կարող է ազգի մեջ իրար նկատմամբ ատելություն լինի, տես բան չկա։ Դա կա, նորից եմ ասում, պետության ղեկավարը, եթե դու ուժեղ ղեկավար ես, դու պիտի կողմնակից լինես, որ բոլորը հավասար լինեն, որպես մի ազգի ներկայացուցիչներ։ Եթե այդ բաց թողումները կա, էլի ձեր խնդիրներն ա, էլի ձեր ձեռատու բաներն ա, որ դուք եք իրականացնում։ Հաշվի առնելով այս բառերը ինչի համար եմ օգտագործում, որ պետական մակարդակով ներկայացուցիչներն են բերանները բացում, էլ այդ ձևի տարանջատում կամ ատելություն մտցնում ժողովրդի մեջ։